դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը գործարարալիքի եթերում, բարև ձեզ, ես Տաթևն եմ Արաքելյան։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ կոսմոլաբ էսթետիկ բժշկության և մաշկաբանության կենտրոնի բժիշկ մաշկաբան Լաուրա Շալջյանին։ Բարև ձեզ, ուրախ ենք, որ մեր տաղավարում եք։ Մեր այսպես շարքը շարունակելով կոսմոլաբի հետ, այս անգամ ուզում ենք խոսել յուղոտ մաշկի մասին, հա։ Առաջին հայացքից թվում է, թե սա պրոբլեմատիկ մաշկի տեսակ է, բայց ինչպես կյանքում ամեն բան, սա եւս ունի մեդալի երկու կողմ, այնպես որ այս հաղորդման ընթացքում ուզում եմ նաեւ մի փոքր կարծրատիպերը կոտրենք ու նաեւ խոսենք, արդյոք այս տեսակը ունի իր լավ կողմերը թե ոչ, եւ միանշանակ ուզենք թե չուզենք նաեւ խոսելու ենք բացասական կողմերի մասին, հա, այդպես ասած առանձնահատկությունները նշենք։ Այո, յուղոտ մաշկը շատ տարածված է, հատկապես Հայաստանում, չգիտեմ, էթնիկ առանձնահատկություն կարելի ասել այսպես, մի քանի առանձնահատկություն նշեմ յուղոտ մաշկի, թե ինչպես կարող ենք տարբերակել և հասկանալ ունենք յուղոտ մաշկ, թե ոչ։ Ունենք յուղոտ մաշկի դեպքում ունենք լավ արտահայտված լայն մեծ ծակոտիներ, յուղային փայլ, որը հատկապես տեաձև զոնայով է ավելի ակտիվ ճակատ քիթկզակ հատվածում, այս դեպքում մաշկ ավելի հաստ է, նման է կարծես նարնջի կեղևի, ավելի հակված է բորբոքային պրոցեսների և ակնե հիվանդությունը հենց հանդիպում է յուղոտ մաշկ ունեցողների մոտ, և առավելություններից կարող ենք նշել, որ այս մաշկը ավելի ուշ է ծերանում։ Դե արդեն իսկ կարևոր է, այսպես ասած, հովանա, հա, սիրտը մարդու։ Լավ, նաև արդեն նշեցիք, որ յուղոտ մաշկը, այսպես ասած, ամենախնդրահարուց կողմը այն է, որ ակնեյով ավելի հակված են լինում այս մաշկի տեր ունեցող մարդիկ, բայց եւ այնպես խնդրում եմ ինչեւ ակնեին անդրադառնալը, քանի որ ակնեն կարծես թե մաշկաբանական կոսմետոլոգիական խնդիրներից ամենաշատ հանդիպողն է, ամենա, այսպես ասած, ցավոտն է, հա, բայց խնդրեմ էլի նշեք այնպիսի խնդիրներ, որոնք հատուկ են հենց յուղոտ մաշկ ունեցողներին։ Յուղոտ մաշկի դեպքում նաև շատ հաճախ հանդիպում է սեբորեա խնդիրը, այսինքն այն պայմանավորված ճարպագեղձերի գերաշխատանքով։ Յուղոտ մաշկը ավելի պարունակում է շատ ծակոտիներ, այնտեղ ճարպարտադրությունը ավելի ակտիվ է, ճարպագեղձերը ավելի շատ են, հետևաբար ճարպագեղձերի գերաշխատանքով պայմանավորված բոլոր խնդիրները ավելի արտահայտված են, նու հիմնականը հենց ակնենը և սեբորեան։ Սիրելի ռադիոլսողներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ կոսմոլաբի հետ կապ հաստատելու համար, օնլայն խորհրդատվության համար կարող եք զանգարել 044-55-00-22 հեռախոսահամարով, նաև նշեմ, որ կոսմոլաբն ավելի քան մոտ է բոլորիդ, քանի որ այն Երևան քաղաքում ունի 6 մասնաճյուղ։ Խոսենք ակնեի մասին, որքանով է սա հանդիպելի, որոնք են սրա առանձնահատկությունները, արդյոք եթե կա ակնե, պետք է դիմել մասնագետի, որովհետև շատ հաճախ, երբ դեռահասության շրջանում է սա հանդիպում, մտածում ենք, որ դե կանցնի այս անցողիկ տարիքը, սա էլ կվերադառնա, կամ ուսնանա, կանցնի, այո։ Ամենից վեր խնդրում ասեք, սա կանցնի, թե պետք է անպայման բժշկական միջամտություն։ Նախ ակնեն քրոնիկ բորբոքային հիվանդություն է, այն հենց բուն մաշկի հիվանդություն է, այսինքն պետք չէ ակնեի պատճառը փնտրել ներքին օրգաններում, չգիտեմ, աղիների հետ կապել այդ ամենը, մաշկը ամենամեծ օրգանն է, այո, ամենամեծ օրգանն է, ունի իր հիվանդությունները, և հենց ակնեն համարվում է բուն ճարպագեղձի հիվանդություն։ Պաճառները շատ են, բազմաթիվ են, չգիտեմ, հորմոնալ փոփոխություններ, սննդակարգ, ժառանգական նախատրամադրվածություն, ցավոք սրտի ակնեն շատ հաճախ է հանդիպում, և իր թողած հետևանքները շատ ավելի դժվար են, քան հենց բուն ինքը հիվանդությունը։ Շատ հաճախ լսում ենք, ակնեն բուժում են միայն մաքրումներով, չգիտեմ, ինքնաբուժության բազմաթիվ դեպքեր ենք տեսնում, բայց ակնեն պահանջում է համալիր մոտեցում, և դեղորայքային, և սարքավորումային, լազերային միջամտություններ, ներարկումային միջամտություններ, նաև մաշկի խնամքի տարբեր փուլեր, անհատական պիլինգներ, մաշկի խնամք, ինչպես նաև տնային առանձին ընթացակարգեր մաշկի խնամքի, տնային աշխատանք եւս այո, պարտադիր, որտեւ մի մասը անում է բժիշկը, մի մասը արդեն պետք է պացիենտը զբաղվի այդ ամեն ինչով։ Ինքնաբուժությունը բերում է ակնեի ավելի բարդացման եւ արդեն հետագայում անդառնալի սպիների առաջացման եւ հետբորբոքային պիգմենտների առաջացման։ Դրա համար ինչքան շուտ ենք սկսում ակնեն բուժել, զբաղվել այդ ամեն ինչով, մաշկի ճիշտ խնամքով, այնքան ակնեի թողած հետևանքները ավելի հեշտ է վերացնել։ Սա համարվում է, այսպես մեզանում, հա, տարածված է, որ դեռահասության խնդիր է սա։ Որքանով է ռեալ, և արդյոք հնարավոր է ակնեն առաջ գա ավելի հասուն տարիքում։
Այո, ակնեն հանդիպում է, կարելի ասել 11-ից 90 տարեկան բնակցության 90%-ի մոտ, կարելի էսպես ասել, էլի, այսինքն ինչու է հենց այդ դեռահասության տարիքում ավելի շատ արտահայտվում, զուտ հորմոնալ փոփոխություններով պայմանավորված ճարպագեղձերը սկսում են ավելի շատ ակտիվանալ, դրա հետևանքով զուտ առաջնի ելույթը, այսպես ասած, ակնեի ավելի շատ հանդիպում է այդ տարիքում, բայց շատ հանդիպում է հասուն տարիքի, ունենք նույնիսկ այդպիսի ախտորոշում հասուն տարիքի կանանց ակնե, այսինքն չունի տարիքային սահմանափակում։ Իսկ սերային որոշակի առանձնահատկություններ ունենք այս խնդրի դեպքում։ Կարելի ասել չէ, գրեթե հավասար հանդիպում է, ուղղակի դիմելիությունը ավելի շատ դե կանայք ավելի շատ են զբաղում իրենց մաշկող, ավելի շատ են դիմում, բայց գրեթե երկու սերերի մոտ էլ հավասարապես հանդիպում է։ Շատ լավ, եւս մեկ անգամ հիշեցնեմ 044-55-00-22 հեռախոսահամարի մասին, այսպես կարող եք ձեզ ուզող բոլոր հարցերը բարձրաձայնել, ուզում եմ խոսենք խնամքի մասին եւ ամենահաճախ հանդիպող սխալների մասին, որտեւ ամենաշատը, որ ես լսել եմ, ասում են՝ յուղոտ մաշկը պետք չէ խոնավեցնել, ինքը արդեն իսկ խոնավ է, հա։ Ինչպես որ խնդրեմ այս մասին եւս։ Նախ մաշկի խնամքը մեր առողջության, գեղեցկության եւ ինչու ոչ նաեւ ինքնավստահության գրավականն է, հետեւաբար շատ կարեւոր է մաշկի տիպին համապատասխան ընտրել խնամք եւ ամենուր դա իրականացնել տան պայմաններում։ Ուրեմն առաջի ուզում եմ մի քանի չի կարելի եւ կարելիներ ասել յուղոտ մաշկի խնամքի վերաբերյալ։ Առաջին հերթին պետք է ամեն օր օրը 2 անգամ դեմքը լվանալ հատուկ յուղոտ մաշկի համար նախատեսված գել օճառներով, որոնք չպետք է պարունակեն ինչ որ հոտավետիչներ, յուղեր եւ սպիրտ։ Մինչև լվանալը նաև պետք է անպայման, թե օգտագործում ենք տոնային քսուկ շպար, անպայման պետք է դա միցելյար ջրով մաքրել, նոր անցնել լվացմանը, ոնց որ կրկնակի մաքրում, այսպես լինի, որ իդեալական մաքրվեն ծակոտիները։ Հաջորդ փուլը արդեն շատ ճիշտ է եւ նպատակահարմար է օգտագործել տոներներ, որպեսզի կարգավորենք թթվայինային հավասարակշռությունը, դա կարող է լինել ինչ-որ թթուներ պարունակող, որը լավ ճարպազերծի մաշկը։ Հաջորդ փուլը դա շիճուկների կիրառումն է արդեն, որոնք էլի կարող են լինել թիրախային ընտրված, այս դեպքում պարունակեն օրինակ սալիցիլատ թթու, գլիկոլատ թթու, կատնատ թթու, որոնք լավ կերատոլիտիկ եւ ճարպամաքրող հատկություն ունեն։ Անդրադառնամ միֆին, որ յուղոտ մաշկը, քանի որ ունենում ենք այդ փայլը, տպավորություն է, թե մեր մաշկը շատ խոնավ է եւ չունի դրա կարիքը, դա բացարձակ իրականության հետ կապ չունի, ցանկացած մաշկ ունի խոնավեցման կարիք։ Ուղղակի պետք է ընտրել այդ մաշկին համապատասխան միջոց, այս պարագայում ավելի ջրային հիմքով եւ յուղեր չպարունակող խոնավացնողներ, որպեսզի նաեւ բուժառուին հաճելի լինի դա օգտագործել։ Շատ կարեւոր է արևապաշտպանների դերը, որպեսզի կանխենք նաեւ մաշկի ծերացման նշանները, պիգմենտացիաները եւ իհարկե գլխավորը մաշկի քաղցկեղի առաջացումը։ Այս դեպքում պետք է օգտագործել էլի ջրային հիմքով արևապաշտպաններ, որպեսզի նաև չառաջացնեն կոմեդոններ, այդ ուգրի ասվածը։ Լավ կլինի, որ արևապաշտպանները պարունակեն նաև ցինկի օքսիդ, տիտանիումի օքսիդ եւ լինի գոնե այդ SPF, մեր այդ պաշտպանիչ ֆակտորը 30 եւ ավել, 50 օրինակ մեր Հայաստանի պայմաններում։ Տոնայիններ ընտրելուց կամ առհասարակ կոսմետիկ միջոցներ ընտրելուց ցանկալի է, որ նշված լինի իրենց վրա, որ յուղեր չի պարունակում եւ ոչ կոմեդոգենիկ է, այսինքն իրենց ծակոտիները լցնելու այդ հատկությունը չկա։ Երբեք ու երբեք չքնել դիմահարդարմամբ, դա թիվ 1 կանոնն է բոլոր մաշկերի դեպքում առհասարակ։ Շատ կարեւոր է նաեւ սննդակարգը յուղոտ մաշկի եւ ակնեի պարագայում, դա ապացուցված է, որ բարձր գլիկեմիկ ինդեքս ունեցող սննդակարգ կարգը, դրանք են արհեստական շաքար պարունակող բոլոր սննդամթերքները, որի մեջ մտնում է fast food-ը, գազավորված բոլոր ըմպելիքները, քաղցրի այդ բոլոր մեր պացիենտների սիրելի տեսակները, նաև կատնամթերքը, հատկապես ցածր յուղայնության, կովիկատ եւ այլն, նույնպես շատ վատ է անդրադառնում յուղոտ մաշկի վրա, բերում է ճարպագեղձերի ել ավելի գերակտիվ աշխատանքի, որովհետեւ արդեն մեր խնդիրը ավելի է խորանում։ Այսքան այստեղ, եթե մենք սննդակարգի մասին խոսելու լինենք, հստակ առողջ ապրելակերպի կանոններին պետք է հետևել ավելի խստորեն։ Այո, ինչքան հնարավոր է միրգ, բանջարեղեն, մաքսիմալ, այո, առողջ սնվել, լավ քնել եւ զբաղվել սպորտով։
Շատ լավ, նաև այսպիսի մի ֆել կակնեի հետ կապված, վերջերս կարդացի, որ ակնեով, այսպես ասած, տարապող մարդիկ, իրենք չեն կարող կամ չեն ունենում, քիչ է հանդիպում մաշկի քաղցկեղի դեպքերը, սա որքանով է հավանական, ինչու սրան տանում, որովհետև նաև էլի վստահ եմ շատ են ձեզ ասում, որ դե իմ մաշկը արդեն իսկ յուղոտ է, ինքը պաշտպանված է, արևապաշտպանի կարիք չկա, դուք էլ նշեցիք, որ արևապաշտպանը ոսկե կանոն է, պարտադիր է տարվա բոլոր եղանակներին։ Այո, սա էլի միֆերի շարքից է, քանի որ մաշկի քաղցկեղը լրիվ այլ մեխանիզմ ունի առաջացման եւ այդ ճարպի շերտը երբեքե ոչ մի պարագայում չի կարող մեզ պաշտպանել, էլի այդ ամենից, այնպես որ սա իրոք հերքում ենք, բոլորին պետք է արևապաշտպան քսուկներ։ Ակնեն դատավճիռ է։ Ոչ, ակնեն դատավճիռ չէ, ակնեի բուժման բազմաթիվ մեթոդներ կան, իհարկե այն այո քրոնիկ հիվանդություն է, պարբերաբար երբեմն կարող է լինել սրացումներ, բայց բժիշկ, պացիենտ, փող վստահության պարագայում, խնամքը ամենօրյա ճիշտ կատարելու դեպքում եւ մի փոքր համբերություն ունենալու դեպքում կարելի է հասնել ցանկալի արդյունքի։ Միշտ է, որ ակնեից հետո պիտի մնան հետ ակնե, post ակնե, այսպես կոչված երևույթը։ Դա պայմանավորված է նրանով, թե ինչքան շուտ կամ ուշ ենք սկսում ակնեն բուժել։ Ես սկզում եմ նշեցի, որ եթե թողնում ենք ինքնաբուժության, որ ասում են դեռահասություն է կանցնի, ամուսնանան կանցնի, ակնեի էլեմենտները այդպես մնալով արդեն սպիական փոփոխություններ են ձևավորվում, որը արդեն հետագայում դժվար է աշխատել, բայց անհնար չէ։ Մեր կլինիկայում էլ առաջարկվում են մի շարք մեթոդներ, պոստակնե հետքերի շտկման, տարբեր հղկման մեթոդներ, իրենց տարբեր ռեժիմներով, երեսային, միջին եւ խորը դերմապեն, որը միկրոնիդելինգի առաջին հենց աշխարհում սարքավորումն է, միկրոասեղիկներ են, որոնք ներհրվում են մաշկի համապատասխան շերտ, որտեղ ներմուծվում է համապատասխան նյութ տվյալ խնդրի համար եւ իդեալական արդյունքներ են ունենում, ինչպես նաեւ պիլինգներ, պլազմոթերապիաներ, այսինքն համալիր մոտեցում ցուցաբերվում է ոստակնե հետքերի համար։ Սերները ձեզ եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ Կոսմոլաբի հետ կապ հաստատելու համար գործում է 044-55-00-22 հեռախոսահամարը։ Քանի որ մենք լավ գիտենք, որ Կոսմոլաբը, այսպես ասած, որթեգրել է համատեղելու եւ համագործակցելու, հա, քաղաքականությունը, այն է մաշկաբանությունը եւ կոսմետոլոգիան նույն հարթության եւ նույն ճանապարհի վրա, այնպես որ ուզում եմ առավելապես հիմա խոսենք նաեւ էսթետիկ կողմի մասին, որովհետեւ երբ արդեն ակնեն կառավարել է դառնում, երբ խնդիրը սուրբուլում արդեն, այսպես կարող ենք ասել, բուժված է, հերթը գալիս է արդեն ոստակնե, հա, իրավիճակներից խոսելու, այնպես որ խնդրում եմ, ճիշտ է, դուք մի քանի բառով արդեն ներկայացրեցիք, բայց ավելի հանգամանորեն, ավելի մանրամասն նշենք մեր ռադիոլսողի կամ ռադիոդիտողի համար, ինչ է իրեն սպասվում Կոսմոլաբ այցելելիս եւ ինչպիսի արդյունքների մասին կարող է ինքը մտածել եւ սպասել։ Նախ ոստակնե սպիներն էլ ունեն իրենց տեսակները, դրանք մի քանիսն են, կախված դրանից, թե ինչ սպի հետ գործ ունենք, ընդհացակարգը տարբեր է։ Հիմնականում ամենաէֆեկտիվը դրանք մաշկի հղկումներն են։ Մաշկի հղկումը միկրոթերմալ վնասվածքների եւ մեխանիկական տրավմայի միջոցով մաշկի սեփական ներուժը ակտիվացնելու միջամտություն է, որի շնորհիվ մենք խթանում ենք կոլագեն էլաստինի սինթեզը եւ նոր բջիջների առաջացումը։ Կախված խնդրից հղկման մեթոդները նույնպես տարբեր են, ընտրվում է ըստ պացիենտի եւ ըստ մաշկի տիպի, ընտրվում է ամենահամապատասխան մեթոդը, կախված նրանից պացիենտներ կան, որ օրինակ չունեն երկար ժամանակ վերականգնման process-ի համար այդքան սպասելու, դե ամեն միջամտությունն իր վերականգնողական շրջանը։ Եթե պացիենտը օրինակ ունի 1-2 օր, ուզում է, որ ամբողջը անցած լինի, պետք է ընտրենք ավելի թեթև հղկման տարբերակ, օրինակ նանոֆրակցիոն հղկում, որը բարակ միկրո սերները եւ ռադիոալիք է, ելի մաշկի վրա առաջացնում ենք վնասում եւ խթանում այդ բոլոր process-ները։ Այս դեպքում մաշկը մոտ 2-3 օրվա ընթացքում այդ կարմրություն վերքեր ամեն ինչ անցնում է։ Եթե պացիենտը պատրաստ է եւ ուզում է ավելի արագ արդյունք, ապա կատարում է ավելի խորը հղկում, դա CO2 լազերն է, ինստում է շատերին ծանոթ։ Այո, նա բավականին տրավմատիկ միջամտություն է, բայց արդյունքները ավելի շուտ ենք տեսնում եւ ավելի քիչ միջամտություն է պետք անել, քան օրինակ նանոֆրակցիոնի դեպքում։ Միջակայքերը մոտավորապես հղկումների միջև 28-ից 30 օր է, պետք է սպասել մաշկ ամբողջությամբ վերականգնվի ու կատարվի հաջորդը։ Միջինում կատարվում է 2-ից 4 միջամտություն, CO2-ի ժամանակ մաշկը վերականգնում է մոտավորապես 3-ից 5 օրվա ընթացքում, թեթև վերքեր, կեղևներ, հետո մի փոքր կարմրություն, որը 2-3 շաբաթ կարող է մնալ, եւ այնուհետև արդեն դա էլ է անցնում։
շատ կարևոր նաև հղկումներից հետո կատարել ներարկումային միջամտություններ, օրինակ պլազմոթերապիա կամ բիորևիտալիզացիա, ինչու, որովհետև սպիների ժամանակ մենք ունենում ենք շարակցահյուսվածքային խտրոցներ, եւ կարծես թելերով մաշկը կապված է մաշկի ավելի ստորին շերտերի հետ, եւ մենք մինչեւ մեխանիկական ճանապարհով ասեղի միջոցով այդ խտրոցները չբացենք, այդ սպին չի բարձրանա վերև։ Մենք համ խթանում ենք հղկման միջոցով նոր բջիջների առաջացումը, նոր կոլագեն էլաստինի սինթեզը, բայց նաև մեխանիկորեն այդ խտրոցները բացելով թույլ ենք տալիս, որպեսզի մաշկը զսպանակի պես բարձանա վերև եւ ունենանք արդեն ավելի մեղմ սպիներ, որոնք արդեն քիչ տեսանելի են դառնում։ Հաջորդ հղկման ու այլի համար ենք պոստակնեի լուծման մեթոդ դերմապենի, ինչպես նշեցի, միկրոնիդլինգի առաջին սարքավորումը, որը ամենաարդյունավետն է, կատարում է մեկանգամյա ասեղներով, ունենք հնարավորություն ինչև 3 մմ խորությամբ թափանցելու մաշկի մեջ։ Իդեպ դերմապենը օգտագործվում է ոչ միայն պոստակնե հետքերի համար, այլ նաև հենց բուն բորբոքային ակնեի ժամանակ, կնճիրների ժամանակ, պիգմենտացիայի ժամանակ, ստրիաներ, տարբեր սպիներ եւ այլն, այդ դեպքերում նույնպես օգտագործվում է։ Ունի շատ կարճ վերականգնման շրջան, որը էլի շատ սիրում են պացիենտները, որտեղ 1-2 օրից ասես ոչինչ չեն կարել։ Էլի պետք է համալիր մոտեցում, այսինքն մոտ 2-ից 4 անգամ պետք է պրոցեդուրան կատարվի ցանկալի արդյունքի համար։ Շատ էֆեկտիվ են նաև պիլինգները, տարբեր օգտագործում են տարբեր թթուներ, գահված խնդրից, գահված պոստակնե հետքերի խորությունից, ինչպես նաև չմոռանանք այդ բորբոքային պիգմենտացիայի մասին, որը էլի շատ հաճախ է հանդիպում ակնեի ժամանակ, պիլինգները էլի կուրսային շատ լավ էֆեկտ է ունենում։ Եվ իհարկե պլազմոթերապիան, որը որ միշտ պացիենտներ ներարկումներից վախենում են, բայց միշտ իրենց տեղեկացնում ենք, որ պլազմոթերապիան ամենաանվտանգ եւ ամենաէֆեկտիվ միջամտությունն է, քանի որ նյութը կոպիտ, ասած ձերն է, սեփականն է, ընդհանրապես հակացում չունի եւ ամենալավ արդյունքներն են գրանցում նաեւ պլազմոթերապիայից։ Ես այստեղ գիտեք ինչի վրա եմ ուզում անպայման ուշադրություն դարձնենք, մենք շատ հաճախ ուզում ենք միանգամից լավ արդյունք տեսնել եւ առանց պատճառը բուժելու, առանց պատճառը գտնելու եւ շտկելու սկսում ենք հետևանքների մասին մտածել եւ շատ արագ ուզում ենք ունենալ իսկապես կատարյալ ավանդերի դեմ մաշկա, ու այս դեպքում սկսում ենք սխալ ընտրություն կատարել եւ սկսում ենք հարցին մոտենալ, այսպես ասած, վերջից, եւ որ փոխարեն գնանք մաշկաբանի մոտ, փոխարեն մենք սկսենք ակնեն փորձել նահաջելու ճանապարհով տանել, սկսում ենք կոսմետոլոգիական միջամտություններ անել, արդյունքում գուցե առաջին հայացքից առաջին տպավորություն որոշակի խնդիրներ, էսթետիկ խնդիրներ լուծվել են, բայց թե ինչ է լինում հետո, արդեն վստահ եմ ձեզ, դուք այդ մասին ավելի լավ կարող եք ասել, թե ինչպեսի խորացած, երբեմն նաեւ արդեն անդառնալի իրավիճակներում պացիենտը հայտնվում է բժշկ մաշկաբանի կաբինետում։ Այո, շատ ցավոտ հարցի եք անդրադառնում իրականում, որտեղ գալիս են պացիենտներ, չգիտեմ, այն փոքր տարիքում, եթե ոչինչից չեն հասկանում, 16-18 տարեկան, ինչ որ բարեկամ, հարևան ասել են, ես չիստկա եմ արել, անցելա, չգիտեմ, այդպես դիմում են, այդ բորբոքային ժամանակ առհասարակ արգելված է ինչ որ մի միջամտություն կատարել, դա կլինի մակրում են էլ տենց մեխանիկական տրավմատիկ ճանապարով, իրոք ակնեն պետք է բուժվի դեղորայքով, պետք է բուժվի երկարատև, պետք է բուժվի հիմնովին, մաշկաբանը, շատ կարևոր է, այո։ Ու այդպես հենց այդ բորբոքային ժամանակ, երբ որ ձերք են տալիս, այ դրա հետևանքով են հիմնականում առաջանում նաև այդ սպիները, որտեվ այդ տրավման այդ բորբոքային ժամանակ նախ ինֆեկցիան տարածում ենք ավելի, այդ ցակոտին ավելի լայնացնում ենք, խնդիրը ավելի խորացնում ենք, ու արդեն այդ բորբոքմանը պատասխան մեր օրգանիզմը թվում է, թե ինչ-որ բան նորմալ չէ, եւ սկսում է հենց սպիական հյուսված կարտադրել այդ հատվածում, դրա համար էլ ունենում ենք այդ չարաբաստիկ սպիները։ Եթե այնուամենայնիվ լավ, ես սխալ ընտրություն եմ արել, արդեն գնացել եմ ոչ մասնագետի մոտ, որոշակի մաքրման, խնամքի ճակերտավոր ասած, հա, ճանապարհ եմ անցել եւ ունեմ արդեն շատ սպիներ, ձեր նշած բոլոր տարբերակները կիրառելու դեպքում մենք արդյոք կարող ենք ասել, որ մարդը որ փուլում էլ հայտնվի կոսմոլաբում իր համար կալուցման մեխանիզմ։ Այո, իհարկե ամեն դեպքում շատ անհատական է, ամեն պացիենտ մետ լրիվ ուրիշ առանձին դեհ է, իհարկե, օրգանիզմ է,
կախված է նաև տարիքից։ Ինչքան երիտասարդ է, բնականաբար այդքան ավելի լավ է պատասխան տալիս օրգանիզմը ցանկացած միջամտության, այնքան իր մոտ կոլագեն էլաստինի սինթեզը բավականին ակտիվ են, որ ինչ միջամտություն անում ենք, օրգանիզմը շատ լավ պատասխան է տալիս։ Ամեն դեպքում, ինչքան շուտ ենք դիմում, այնքան ավելի լավ արդյունք ենք ունենում։ Ամեն դեպքում, ցանկացած պարագայում էլ ունենում ենք ավելի բարելավում մաշկի։ Դա հաստատ։ Իսկան ինչ փուլում էլ մոտենանք, դեպի լավը, դեպի դրականը դինամիկա ունենալու ենք։ Ես արդեն այստեղ այլ հարց եմ, մենք ուզում ենք 100% արդյունք տեսնել, մենք ուզում ենք ամբողջությամբ կատարյալ առանց սպիների դեմք տեսնել, եւ եթե այո, ուրեմն պետք է նաեւ մտածենք, թե երբ ենք դիմել մասնագետի, եւ ի վերջո բժիշկները հրաշագործ չեն, ուստի սա եւս պիտի հաշվի առնենք, բայց նաեւ ծայրահեղության գիրքն էլ ընկնել պետք չի, որ միևնույն է, արդեն շատ խորն են սպիները, ինձ ոչ մեկ չի կարող օգնել։ Այստեղ եւս կալուցում։ Այո։ Բոլոր դեպքերում, ամեն դեպքում։ Այո, բոլոր դեպքերում, այո։ Եվ մի բան ուզում եի ասել մաքրումների հետ կապված, առհասարակ ցանկալի է եւ բոլորին է ցուցված մաշկի պրոֆեսիոնալ մաքրում եւ խնամ կատարել գոնե տարին 1 կամ 2 անգամ։ Յուղոտ մաշկի դեպքում նույնիսկ խիստ անհրաժեշտ է 2 կամ 3 անգամ, որովհետեւ անթադ մշտապես ախտոտվածություն, անթադ այդ ճարպարտադրություն եւ այլն, պրոֆեսիոնալ, այո, պրոֆեսիոնալ մոտեցումը բարբերաբար պետք է, ոչ շատ հաճախ, բայց բարբերաբար պետք է, եւ ցանկալի է կատարվի էլի բժշկի կողմից, բժիշկ կոսմետոլոգի կողմից, որպեսզի հետագա մասնաբան կոսմետոլոգի կողմից, որպեսզի հետագայում բարդություններ չունենանք։ Առհասարակ ես շատ ուրախ եմ, որ վերջին տարիներին, երբ մենք խոսում ենք մաշկաբան կոսմետոլոգիական հարցարությունների եւ մասնագետների մասին, մենք սկսել ենք գիտակցել, որ այս մասնագետները միայն խնդրի համար չեն, այսինքն միայն խնդիր ունենալու դեպքում չէ, որ պետք է դիմել այս մասնագետներին, այլ պետք է դիմել, որպեսզի խնդիրը չառաջանա։ Ես միշտ պացիենտներին ասում եմ, որ ասում են պետք է գամ ինչ-որ խնամքան, դա պետք է մշտապես անեմ, ասում եմ դուք օրինակ ատամնաքարերի մաքրման բարբերաբար գնում եք, չէ՞, մաշկը հենց մեր առաջի պատնեշն է ամեն ինչի հանդեպ, ինքը ձեզ ամեն ինչից պաշտպանում է, ենթարկվում բոլոր այդ վնասումներին եւ այլն գործոններին, հետեւաբար այո, պետք է պարբերաբար առանց ոչ մի խնդրի տարին գոնե 1-2 անգամ հանդիպել մաշկաբանի։ Դե մենք սիրում ենք մեկ պրոցեդուրայով ձեր շատ-շատ խնդիրներ եւ ընդմիշտ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ ձեր ներկայության եւ զրույցի համար։ Վստահ եմ, որ ինֆորմատիվ եւ կարեւորը նաեւ ուղղորդող հաղորդում ենք ստացել, եւ եթե մենք համարենք, որ մեր հաղորդումից հետո գոնե մեկ հոգի փորձեց հիշել, հա, վերջին անգամ երբ է եղել մաշկաբան կոսմետոլոգի մոտ, ապա կարող ենք ասել, որ իսկապես առաքելությունը կատարված է։ Իդեպ ուզում եմ նշել, որ կոսմետոլոգիական խորհրդատվություններից առաջ, դա կլինի պոստակնե, սպիներ, պիգմենտացիա եւ այլն, ցանկացած պրոցեդուրայից առաջ խորհրդատվությունն անվճար է։ Ամենից որ եւս մեկ արդարացում բժշկի չգնալու իջիքս եղավ, հա։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ հիշեցնել, որ զրուցակիցս կոսմոլաբեսետիկ բժշկության եւ մաշկաբանության կենտրոնի բժիշկ մաշկաբան Լաուրա Շալջյանն էր։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ կենտրոնի հետ կապ հաստատելու համար գործում է 044-55-00-22 հեռախոսահամարը, նաեւ նշեմ, որ կոսմոլաբը ձեզ շատ մոտ է, քանի որ քաղաքի տարբեր համայնքներում այն ունի 6 մասնաճյուղ, այնպես որ մի հետաձգեք այցելությունը։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ ես Տաթևն եմ Արաքելյան, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, ցտեսություն։